Ողջույն։ Ողջույն։ Մաշտոց պողոտայից։ Արևոտ Երևանից։ Հայաստանի մայրաքաղաքից։ Ժամը 4-ին։ Դեռ արձակում է, բայց այդ պատանդվածը շուտ բան կլինի, աղմուկ կլինի։ Այստեղ կանգնում ենք, ես մեզ համար բրոնյա էին արել առավոտից։ Ոնց են զլվալու։ Այո, գարնանային ձայները։ Այո, մարտի 5-ն է, 12 աստիճան, ասեցի, որ Հայաստանի մայրաքաղաքից ենք խոսում։ Ասեցի։ Բայց ավելի ճիշտ է, հայության մայրաքաղաք, չէ՞։ Բայց հայության մայրաքաղաք իմիջելուց հավակնորդներ կան ահագին, Լոս Անջելոսը, Մոսկվան, Փարիզն աշխուժացել, չէ, էլ մի մանրացի անեի, չգիտեմ ինչ են, ես մեր նայողների քանակից եմ ասում, Վոլգոգրադ, վայ անեիդ, Ստատիստիկակը դոնեշի, որ քաղաքը մտքի եկավ ասես։ Չէ, Վոլգոգրադից ես նայում։ Դու կոմենտներով ես ասում, իսկ դեղի մոտ YouTube-ում էլի ստատիստիկան հայերեն մոռացա, ոնց է, այդ ինչ խոսքա, որ անընդհատ մոռանում եմ, չեմ հասկանում։ Քանի որ ստեղ ենք, գիտեք, Անահիտը պետք է մտնի Սետայով Խաչապուրի առնի, Սետա չէր, Սետա պանիշ, ես Կետա նսեցի, Կետա ձուկ, հա, նկատի ունես, չգիտեմ է, կես էտ խանութ մտնեմ, թես արևով դիանամ, արևային երևանցիներով, ես հարմարը, որոշի, լավ, ստեղ կմնամ, գնա անեի, լավ, աստեղ հավեսը։ Աղպամանները ճիշտ ասած ինչ-որ գարնան հետ չեն բռնում։ Կարա ինչ է, վերևից սաղիկները դնեին, գոնե անպետքական արդեն։ Հոցային աղոքի մեջ ստեր կլնի լսել։ Անահիտը գա մի հատ, գնանք մեծո ակումբ, տենանք ինչ են առաջարկում ընդեղ մարտի 8-ի համար։ Մեծո կամ Ուլիխանյան ակումբ, կամ Լալայանի մոտ։ Երեք հավակնորդ են։ Երևի ամենալավը Լալայանի ակումբը կներ, ասինքն արևի կլանչում։ Բայց որ նոր է ինք ընդեղ։ Ես էլ մեր Սկվազնեչոկը, ու գնանք հան է դեպի Մեծո։ Ես մերոնց մեր պլանների հետ ծանոթացրեցի, ինչ էր դու չկայիր։ Ոսնելու կամերան դնեմ, անհետ, ամել դու ավելի լավ կլսվես։ Ասչ աղմուկ ա կաղաքում, չէ։ Մեկենաներից։ Այո։
լասուց տրոլեյբուսներ էլ կան, Աստվածի։ Զարմանալի էր, որ բավականին ուժեղ ձայն էր հանում տրոլեյբուսը, թվում է։ Էս ինչ են անում, Արմեն։ Էս են են փոխում։ Չէ, հա, ինչ փոխում։ Բա էս ինչ է դրած։ Ինչ եմ անում, անույթ։ Ու լույս չկա։ Վերանորոգում է ինչու։ Լույս չկա էր ներսը։ Չէ, դատրիք է, ներսը է ներ։ Աշիր պիցայն, պիցայն ուտում, ժողորդը։ Են մի հատը դատարկա ինչ-որ։ Վերևինը կցակարույցա պաստոր են, բայց գույնը բրնել են։ Գույնը բրնել են։ Լավ կլներ ոչ կծեին, ոչ էլ գույն բերնային։ Են ինչ անայդ։ Որտե։ Այդ պապլավոկի գլխին են, մետաղյա ինչ-որ բաներ են։ Դե բա ենդեղ կանդել է, ինչ է սա։ Սպասի մի ատկի։ Ռեստորանը։ Կամերան փոխեմ նայենք, էդ ինչ են արել։ Սենց բան չկար, չէ։ Մի րոպե։ Այս հրամասին ախոսքը ժողովուրդ, նայեք, տենում եք։ Ավելացրել են էլ ինձ տվում։ Բալկոն են կապել, հարմար տեղ կլնի ամառը նստելու, բայց կարծում եմ տեսքը ահագին կվատանա։ Առանց էլ։ Սա պապլավոկը չի, սա են կողքի բաննա, չհասած պապլավոկ։ Չէ, չէ, պապլավոկի ինձ գլխին հայլի։ Հա, լավ, հասկացա ինչ ես ասում, հաստեղել։ Տրումը, տրումը էլի։ Հա, նայի պետ։ Չէ, Արագաստը, սաղ խոսկեր ասեցի։ Ախ, դու էդ նկատի ունես, նախկին Արագաստը, այո, ես էլ պետի կոնստրուկցիաներով արդեն, ճիշտ է, հալը, որ ոնց են ասում։ Սալոֆան են կապել։ Սալոֆանը, ապակի չի, բայց կոնստրուկցիաները գրավում են ամբողջը։ Անայ, դու ամեն անգամ նենց ես զարմանում, ոնց որ հենց նոր սկսել են Երևանում գրավել։ Ոյ, դե նոր չէ, բայց անընդհատ նոր տեղեր գրավում են։ Այո։ Դարմեն, աչկա թողա արած ես այգին, նենց չեն հետևում։ Ես այգին, որտև լրիվ սեփականությունը։ Նամանավանդ, եթե սեփականությունա, պետք ավելի լավ նային, չէ։ Դե ես ինչքան հասկացա Անահիտ Ագալյանի գրած կոմենտն էլ Վարդանյանի վերաբերյալ, որ պրոյեկտներ կան մոնումենտում և տարբեր ուրիշ տեղեր, այդ օրենսդրությունը չկա մեզ մոտ, էլի, որ սեփականատերը ինչ-որ պարտականություններ վերցնի իրա վրա ու կատարի, չկատարելի դեպքում էլ։ Անահիտը չէ, Սաշան էր գրել, չէ, ոնց որ։ Չէ, Սաշան ուրիշ բան էր գրել, Սաշան մոնումենտի մասին էր գրել, իսկ Անահիտը, ասենք նույն Էռնիկյանի շենքը հրապարակում, նույն Ձեսկի Միրը, ու էր Արա Աբրամյան, են մեկը Մուրացա ազգանունը արգենտինացու, Էռնիկյան։ Այսինքն ոչ մի պարտավորություն չունեն, մերնա ու վսյո։ Ինչ ուզում ենք անում ենք։ Գնացեք դուք էլ ձեր քաղաքը ընել, նախ մենք ձեր քաղաքի ժողովուրդ չենք, ու մենք ամեն օր ձեր փողոցներով ոչ ման ենք գալի, որ նեղվենք, ոչ էլ մի խոսքով մեզանից յան տվեք, այսա։ Հելը գնանք մի քիչ, թե լավ, մոտիկ ենք, մեծո մտնենք, հետո կգնանք, մեկա Ուլիխանյան ակումբ ենք գնալու։ Դու մեքենան բան ես արել։
Չէ, լավ հիշացրեցի, անեմ մի հատ SMS-ը ուղարկեմ։ Այն էլ են նոր սարքվող հյուրանոցն է, հա աչքիս։ Գևոր Քոչար փողոցը, դրամատիկական թատրոնը և Իսահակյան փողոցը։ Դե որ տենց այն Աբովյան դպրոցն է նշել։ Դե որ տենց այդ էլ նշենք, Աբովյան դպրոց։ Այստեղ այս գծակարում է Սարյան։ Այս ձեները որ գալիս է։ Լավ, մի հատ դրսից կնայենք, ոնց է նայվում, հեչ չեմ հավատում, որ լավ նայվի, սա էլ են իհարկե բարձացնում են, մի անգամ չեղավ փոփոխություն անեն, ցածրացնեն։ Համ բարձացնում են, համ լայնացնում են, տես, հոմը գետի։ Չէ, դժվար է ասել այդ, կարողա աշխատանքները անելու համար, չգիտեմ։ Իսկ կարողա ու... Չէ, վերևից արդեն են, վերևից... Հա, ոնց է, թե դու ճիշտ ես, դու լայնանում եմ... Այդի մածը չես տեսնում։ Հասկացանք սեփականությունը, բայց... Ախր քաղաքապետարանը շինարարության վերանորոգման թույլատրություն է, չէ՞ տալի։ Շատ խիստ ձևով, մենք եթե հիշում եք, մի հատ հաստոցի հիմք չկարացանք, մինչև հաստատեցին, այնքան գումարներ մուծեցինք պետական և այլն, էլ այդ հիմքի փող չմնաց, որ հիմքը անենք, թույլատրությունը ստացանք, հիմքը չարեցինք, հիմքի չափսը մոտարապես 3 մետրը մի մետրի վրա փոս պետք է փորենք, էլի, 10 մետր խորության, ուտեղ ինչքան բետոնի աշխատանք պետք է անենք, որ մեր թույլատրությունը կես տարի տևեց համարը, այսենց, ու ինձ այդ ժամանակ ասեցին, որ հենց բետոնի հետ գործ ես անում, թույլատրություն է պետք, ես նույնիսկ հարցրեցի, ասի, եթե բետոնի ծույնակ սուրճի բաժակներ թափեմ, էլի թույլատրություն է պետք, ասեցին, հա, Русские насмем все это было бы смешно, если бы не было так грустно. Если бы не было печально. Эдуард Энанцар Ромео Джулетти Патмуцуна. Лучше проблема с мекенанери мечов. Анснел Мецо Акумп. Я, астематер мекенайн ксвецир, тенмек. Սենց սաղթոս կդարնաս, էլավ փոշի, մի հատ կտանք մի քիչ լենը, ոստեղ լրիվ լենը անայդ, են սկիզմն էր դժվար, ստեղ մի վաղ ցեկայի տպարանն էր, հիմա սաղ վարձակալել են, Հայ ընդեղ կսերոքս է, գիտես մի հատ գործ ունեմ կսերոքսի, ասինքն կսերոքսի չէ, հերախոսի մեջից տպեն մի հատ պաստաթուղթ, բա ուրա ոչ մի ավիշա չկա, մեծոյում, սպասենք փոքր կամերան վերցնեմ չշպոտվեն ժողովուրդը մի անգամից ստենան ինձ, Բարև ձեզ, չեք աշխատում, հա, միրոպե ես կամերան փոխեմ, ես մտածի չեք աշխատում, ես փոքրով մտա, մի հատ ծրագիրը չեիք ասի, մարտի 8-ի համար. Լինելու Անես բենդը, Դարվինս պրոջեկտը և դիջեյ Դարկ Քոֆի, 9:30-ից է սկիզբը. Ահա, մեկ էլ... Գները կարելի է, ասենք այնտեղ որ նստենք, եթե տեղ կա անտեղ։ Առաջին հարկում են տեղեր մնացել, արժեքները 15-20 և 25,000 անձ են։ Առաջի հարկը մենակ, այս վերևը չկա։ Միայն սա է ասա, լավ է, սա ինչ կանա։
Սա 10,000. Հետո այդ 10,000-ը դուրս է գալի մենյուից, թե այդ մենյուն արդեն առանձին է։ Առանձին է։ Եղա, շատ շնորհակալություն։ Մտածենք գանք, զանգ տանք, կամ չզանգ տանք, մի հատ գնանք Ուլիխանյանն էլ ենք ուզում նայենք։ Ձեզ շնորհակալություն շատ։ Ստեղ հիշում եք, սիգարներն են, էս էլի կան սիգարները ստեղ ներսը։ Դատարկ են արդեն, այդ տրադիցիան գնաց, հա, կորավ։ Անունները մնաց, այո, օրինակ սա Շարլ Ազնավուրին է։ Այո, էս Ալեն, մի րոպե, Ալեն Դելոնը եղել է Մեցոյում։ Այո։ Վլադիմիր Պոզնար, Դմիտրի Խվարաստովսկի։ Խվարաստովսկին էլ է եղել, հա։ Ռայմոնդ Պաուլս։ Էմիր Կուստուրիցը։ Ասենք ինչ եմ հարցնում եղել են, ես այդ իրանց ստորագրություններով։ Ռոզի Արմենն էլ է եղել, ժողովուրդ։ Դանիել Կրամեր, սպասիբա ի դո ստրեչի։ Տրիցե Կաս, սերով, սրտերով, ստեղել Տրիցյակը, Վլադիսլավ Տրիցյակ, այն Սատի Սպիվակովը, ես էլ Սատի Սպիվակովը, Հարացես, Незабываемый вечер на родине. Рыв Comedy Club. Энна Гарик Мартиросяна գրվել. Ախտան Կիկաբիձեն գրել է. Кто не курит, кто не пьёт, тот здоровеньким умрёт. Буба. Вообще. Эстере Паляшвин էլ կար ինչ միտը. Հա, Մելաձեն կա, եվ լավ է դիտ բանը։ Ռոբերտ Ամիրխանյանը։ Լևոն Մալխասյանը, իհարկե, Ռոբերտ Ամիրխանյանը, Տիգրան Մանսուրյանին էլ տեսա մի տեղ։ Հա։ Այո։ Ես Ռադնինան էլ կա։ Անայ, սպասի, ստեղ լուրջ մարդ եմ քթը։ Ով ա, Դոմինգո։ Պլաչիդո Դոմինգո։ Ո, Դոմինգո։ Ոպսես չենք հասկանում ինչ է գրել։ Դինի Պլյուշինկը, ովշեն բոլորն են այդ։ Պլյուշինկը ունով։ Ֆիգուրիստ որ։ Հա, ընտղեն։ Ռայմոն Պաուլս, ասի հետ թվին։ Իգեր Գուտմանակա ատես է միսա։ Հա, թվերն ապես նայել են, նայտ ես ես էլ Տուրեցկի նայեն։ Խորը որ կա։ Բայց նայում ես, 15 թիվ։ Այստեղ ճիշտ է։ Հա, Մեծո ակումբը ափսոս։ Քանի տարի լրացավ Մեծո ակումբի, արի հարցնենք։ Իգոր Վուդման, Սալավշա, սաքսոֆոնիստը։ Այո։ Չի կորեան էլ պետք է որ եղած լինի։ 14 տարի, հա։ Բայց երբ մենք հիմա նայում ենք, շատ ավելի հայտնի էր, հա, այն տարիներին։ Հա, այնքան են քաղաքում բացել, դուք մեղավոր չեք երևի, չէ՞։ Բացի դրանից այն վաղ քիչ էր։ Նույնիսկ արկղներով ունենք, չի տեղավորվել, ունենք էլի, ես ունենք մի քանի հանացներ ունենք, հա, մի քանի օքի են եղել, ես ներքևն եմ, արկղները պետք է շատ ասնեի, ներքևը պետք է դնեինք, վերջին կողմը։ Ափսոս։ Պոզները նկարեցիր։ Նկարեցի։ Պրկրասնեմ եստը։ Շնորհակալություն ձեզ շատ։ Գնացինք։ Մեծո Կլասիկ Հաուս, Հաուսը ճիշտ է Սայովա։ Նոր է համոզվում, հա։ Կլապ, չէ, անընդհատ համոզվում է։ Չեմ, արդեն բողբոջներ կան, արդեն տերևներ են բացվում։ Խնդրեմ, բողբոջներ հայտնաբերեցինք։ Լավ ձմեռ էլ ես տարվա ձմեռը։
Բայց ինչքան մարդ էր գալի, չէ, Երևան։ Ժիրոյի մոտ էլ հիշում ես ինչքան մարդ էր։ Դե Արտուշի մոտ էլ պակաս չէր։ Ուղղակի ինքը տենց չէր արել էլի նկարներ բան այդ մարդկանց։ Բայց հիմա էլ տենց մարդիկ չեն գալի, ասենք բանը էլի։ Պատերազմա ես իմ կովիդը ինչ սաղին բաժանեց իրար աշխարին։ Աշխարին չգիտեմ, Երևանին ավսայիտ գցեց։ Սարյան փողոց ամբողջ։ Հա, դու կարծում ես ընդեղ ալենդելոն, ընդե ասենք ալենդելոնը չէ, բայց ժողովուրդը շատ ընդեղ գնում է, էլի։ Գոնը Դասթին Հոֆմանը գար, այ մարդ։ Դե լավ էլի, Դասթին Հոֆմանը ծածկ։ Իսոքսը գծվում սրասում։ Այո, դա էլի։ Ում ես ճանաչում եմ, սախ Իսոքսի պիցը։ Դե մի հատ ժամանակակից ասա, անա այդ։ Դա, տենում ես։ Կյանն ուր և զվ ոնց է։ Այլ արդեն մեջ։ Դի կապրյան ոնց է։ Միջին հասակի։ Այս լուրջ իրան որոքում են բռնել։ Իսկ ոնց էր են կիլերը հետ, որ Նատալի Պորտմանը ոնց է, կարագը, Ժան Ռենոն էր խաղում, բայց անունը չեմ հիշում, մի անուն էր, իր անունն էր, ինձ թվում է Ծաղիկի անունն էր, չէ, անայիր, կհիշեմ, Լիոն էր ֆիլմի անունը, ասանք Տերյան փողոց։ Ոտքի կամերան դնեմ ու գնանք անայցում։ Կտի չունես, ամենահարմարը կտինն է։ Հա, պատկերացու կտին է ամենահարմարն է, ձերքերը լրիվ ազատ, բայց նա բանա է, չի կարում է տատանումները խլացնի, ստաբիլիզացիան, այո։ Եկեցտեղ նստենք, հաճելի նստարանա։ Տերյան փողոց մասնակետների շենք, Տերյանով էլ կիչնենք էլի, չէ անայդ։ Այո, մի 20 օրից հետո այստեղ արդեն կկանաչի ինձ թվում է։ Հա, խոտը արդեն կանաչա, չէ։ Դե խոտը թփերը չտեսար։ Հա, տեսար։ Գնացինք։ Մենք իջացեցինք ամենու երեխա, Գևորն երեխա։ Հա, որ իջացեցինք, հա, Վահան Տերյանը, ընդ էր Լիչնը, կողմը նայենք, հա։ Հա, իմ միջալուց Արամը գրեց, գիտես դու։ Հա, ես տեսա երկը։ Հա, որ ամառը գալու են ընտանիքով։ Լավ, գոնե կհանդիպենք։ Երեխան ինչքան կլինի ամառը արդեն։ Հասկացա, որ փոքր է, բայց ամառը մի տարեկան ես մտածում եմ։ Հա, ամառը էլ մի տարեկան չի լինի։ Չգիտեմ, պետք է զանգել մի հատ մի օրին։ Մենք ինքան պլաններ արել, ամենուր ասում եմ այսօր երեկոյան ուրյան զանգեմ, ես մի մյուս ընկերում զանգեմ, հետո չի ստացվում, ժամանակը մեն շուտ անցնում։ Ինչ լավը սենց, առանձին առանձին, չէ։ Կղզիներով, աստրավքի։ Այո։
Moskovyan ենք կտրում։ Սայր փաթը։ Իս պայուսակները։ Հայ, հա։ Հատվեց։ Դրանք հիմա ինչ կլնի դրանց հետո։ Մի խոսքով քաղաքը սովորացնում է չկապնվել։ Ի տարբերություն առաջվա քաղաքից, որ մի օբյեկտը ամբողջ կյանքի ընթացքում ըլնում էր նույն տեղը, չէ՞։ Ես էլ հիշեցի էլի, որ տեսա այն եղբորս խանութը, էլի բան, Prima Gold-ը, մտածեցի այն մեր տակի պարենայինը պապան էր ձևավորել։ Այդ ձկան խանութը, ձեր տանը։ Ձկան խանութի մաց է։ Հա։ Բանը, ձյագանալով, ոնց է հայերեն, չգիտեմ։ Տարիներում անկյունագից։ Մնաց, ես ու ապրեմ, քանի տարի, 20, 30, իսկ սա… Ես այլ ահագին շատ մնաց։ Մենակ այդ նատուրը բանը մնաց էլի, Prima Gold-ը մնաց։ Ինչ հավեսով արագ սրճարանը արեց, ինչքան է, կես տարի էլ չմնաց, փոխվեց տերը, սաղ քանդեցին։ Աստորեն դիզայներներն էլ է դժվար, բան չունեն ցույց տալու, ցույց են տալի, բայց այդ արդեն չկա այդ օբյեկտը։ Լիկվիդացիոն գներ, ուրեմն սա էլ կարող փակվել, եթե լիկվիդացիոն գներ։ Դեսա շատ շուտվանից, հա։ Հա, բայց առաջ պարնաշ չէ, պոդիում է կոչվում, դրանից առաջ են վայոլետները ստեղ։ Այդ ներբությունները չեմ հիշում արդեն, գիտես ես… Իսկ ավելի առաջ էստեղ դատարկ է, ոչ մի բան չկա։ Ես անշարք տեսք ունեցող օբյեկտները ինչ-որ իմ մոտ չեն հիշվում մի տեսակ, չէ, Սլավյանկան հիշում եմ, Սլավյանսկայա կուխնյա, հենա հայերեն կա Սլավոնական խոհանոց, ես տակը ինչ է պատվալում։ Համն վերևը, վերևը Սլավյան կա, ներքեմ նրա գրած Սլավյանսկի կուխնյա։ Հա, ուրեմն երկու հարգանի են Սլավյան կեքը։ Այստեղ այդ դիմացի մայթը մի քիչ ներքև, էլի ինչ ռուսական պիրաշկյանոց էր, հիշում ես, ինչ վատն էին այդ պիրաշկիները։ Չէ, չեմ հիշում, էլի սենց… Շատ արագ էլ փակվեց։ Աստիճաններով էր։ Հա, ներքև էին հիշում։ Այստեղ էլ Սիրուն, Սիրունը ում անուններ հիշում ես։ Հիշում եմ, Մինասի աղջիկա։ Ես ինչ ա, Ֆեն, հա ես… Վարսավիրանոց։ Ինձ թվաց Սիրունին ավել, ա Սիրունը հենց Վարսավիրանոց է, հա, Աստորուն։ Չէ, Վարսավիրանոց է ես արմեն, Էլոս։ Հա, Էլոն, հա։ Էլոս։ Ես անտարի մեջ կողնորոշվել է, տենց հեշ չի։ Են ինչ ա, լորյալ, պրովեսյոնալ, բայց Վարսավիրանոց է։ Դե, լորյալը Վարսավիրանոցի հետ կապ ունի, շամպունները, պարֆեմ, բանը, կասինիցի կարունից է վայրել։ Ուծանելիքը չէ, չէ։ Ուծանելիք չէ, ուծանելիքը պարֆեմիրը։ Կոսմետիկա։ Ենքան
Նոր խոսքեր է առնում, չէ, ասենք այդ համբյուտերի բանը հետ կապված։ Ստեղ ջազմեն է, չէ, թխվասքը։ Հա, էլի թխվասքներ են։ Հետաքրիա ոնց է բեզեի որակը։ Չես ուզում ռիսկի դինես։ Ես էլ մեր Հասմիկանց բակը, ստեղից սկսվում է։ Երևի իրանց պատշկամբն էլ երևում է այն կողմը։ Ռայքինն է գալիս, պոետիկի մոնոսպեկտակլ։ Հա, ես կարող լավ բան եմ։ Լավը, Ռայքինը լավն է բաբշը։ Որտեղ է? 31-ին։ Սունդուկյանում։ Այ դա սուկին սին։ Հետո էր ասում։ Հլնայ արվ։ Հլես բողբոչները փոքը։ Վայ անայ, սպասի այդ կամերան պտի փոխեմ։ Այս ենց բողբոչները ժուրովորդ։ Ատկե ասում է, չէ ինչ գործ էր այն ստալի անայի տա անելու։ Ես բողբոչները ծույս տամ անայդ։ Իրա ազիվ դերել եմ։ Բողբոչներ։ Ես էլ մի հատ էս բանանում տենանք այդ տոմսերը ոնց են առնում։ Որտեղ լավ տեսնա։ Սալոն։ Հա, լավ սալոններից։ Ամ այդի է։ Դնա, այսքան իրա միտը ամեն ինչ առաջնակի։ Ստեղել մեր Գագոյին ողջունենք Սվետայի հետ։ Ողջույն։ Ողջույն։ Փագեցին Գագոյին տունը, այս շենքով Գագոյին կեն նեղացան գնացին Մոսկվա։ Ասացին, որ մեզ չեք հարգում։ Ես էլ դաշիրպիցը մի հատ էլ։ Սիցիլիա, անայդ, բուջիկ։ Ապցեկ այդեղը։ Ապցեկ այր ստեղ։ Հա ճիշտ է, ես մի անգամ դուրս եկա քեզ համար դաշիրպիցայից առը դեղ։ Են էլ դպրոցը։ Ես էլ բայրն փողոցը։ Որդիկի համա։ Ես էլ քաղցրավենիքի բուտիկ Մանուշը։ Մարուշ։ Մարուշը։ Մարուշ, ես արդեն ուրիշ բանա, Գարի Վեբեր, հա, այդ ինչ-որ հայտնի է, չէ, ոնց որ։ Շատ։ Շատ։ Գնանք Ծաղկաձոր, ես ինչ կապ ունի Գարի Վեբերի հետ հետաքրքիրը։ QR կոդով կանչում են Ծաղկաձոր։ Ես մադաման ինչ որ նորա, չէ՞, անետ։ Հա, ինձ էլ է թվում։ Չկար ստեղ ոչ մի մադամո։ Game rooms։ Նելանտ է կար։ Մոսկվա
Այսա New collection. Բայց ես ինչ ա, ոչ մի անվանում չկա գրած։ Չէ, չկա, այնտեղ Մելանտե ա գրած։ Տեխնիկա, ա։ Հա, դենում եմ։ Ես ալի։ Վելո, ի՞նչ։ Չէ, New collection գրած ա։ Այո։ Բայց իրանք ով են, չգիտենք։ Սա թանկ խանութ է։ Չգիտեմ, թանկատը էժան է, բայց գախնի խանութը։ Տեսքն էլ մի բան չի, չէ, վիտրինաները բան է, ոչ մի բան ձևավորած չի։ Էնա, այն տուփի վրա գրած է Alex Home, չգիտեմ, այդ իրանց անունն է։ Alexander Wedding Salon. Հա, ես են։ Արսանյա։ Արսանյաց պատմություններն է։ Ստեղ էլ ոնց որ գրաշի չէ, գրած է Omega։ Աֆինան հիշում եմ, չէ, ստեղ ոնց որ մտել ենք անայդ։ Մի անգամ, այո, մտանք նայեցինք ինչ որ։ Ես սենց խանութում եք չեմ սիրում վաբշի, վաբշի ես մտնել առանց պատճառը չեմ սիրում, բայց երբ որ խանութում տարբեր ոճի ապրանքներ են, ոնց որ իմը տոնավաճ առը ինչ որ տպավորություն են այդ ձևի խանութները թողնում, ու ես չեմ սիրում այդպես խանութում։ Սա օրինակ համեմունքի խանութ է։ Հա, հա։ Այդպես է գրած է, համեմունքի խանութ։ Աֆինայի իմիջալուց հայերեն Աթենք է, չէ՞։ Հա՞։ Հա։ Իշտա։ Իշտում է հուներենին ավելի, ավելի մոտիկ Աթենքը հնչելու։ Հուներեն չգիտեմ ոնց է, բայց մենք հույների հետ շատ ավելի շուտվանից էինք շփվում։ Եթե նույն բանից չենք էլի, վետ ոնց է, հայերը հին դրիվիներն են։ Չէ, լեզուն որ հաստատ նույն ճյուղը չի, չգիտեմ, ասինքն կարող է, բայց կապերը իհարկե Հռոմի հետ, Հունաստանի հետ, այն վաղթ, որ մեր մոտ մեծ ակումբը լներ, Սաղետ տարածաշրջանի հայտնի մարդիկ հաստատ դուփեր կունենային, ասենք Կրասնա, Ուլյոս Կեսարը, բանը, գնում գալիս էին էլի։ Բայ հասանք, հասանք Ուլիխանյան ակումբ։ Սկուշ երեկ ջազ է, գրած է ռուսերեն։ Այո։ Տեք։ Դեր Գյորգյանց, Ջավոկ, Երևան, բաներով է, ոչ թե ամսաթվերով, այլ օրերով է գրած։ Հա։ Այֆրիդեյսայա, դիալոգն է։ Դե մտնենք մի հատ ծանոթանանք։ Ժանա Դավթյան, վոկալ։ Ես մասի կամերան փոխեմ, եթե հաստատ սա է։ Լավ, դուրս գալու ցանը, այդ արի մի հատ պարզենք։ Ես մտածում եմ։
Անահիտը մթություն չի սիրում, ճիշտ ասած։ Մի քիչ այդ մոմենտը կա։ Նեղաստեղ, հա։ Այո, Անահիտը ճիշտ էր, դիալոգն առնելու։ Ամսի 8-ին մեկել կան նորմալ։ Ես ձեր մատուցողը կգնամ։ Դուք մեր մատուցողը կգնեք։ Բայց տեղերը մենակ այսպես է, նայեք։ Սեղան չկա արդեն։ Նա չեք ներկայացնի, ովքեր են։ Ես կներկայացնեմ Ժաննա Դարցյան, Բոգան, Դանիել Մեկրոյան, Շեփոր, Մարիա։ Ահ, չէ, ես ես նկարներ նկատեմ, եկեք ես ժամանակ ես կողմից ես կեմ ճանաչ։ Հայ, չգիտեք, հա։ Հայա։ Ճիշտ ասես, ես էլ չեմ կարա ասեմ, ով է գիտես։ Գիտես, գեղարվեստական բաներ են էլի դրա համար։ Ես ամենայն դեպս բարի ես հատկացներից։ Այո։ Շատ լավ բանը երևում է ու հիմա… Հա, դեմ չեմ։ Մեզ ուղակի նստել է դժվար կլինի էլի, այստեղ։ Կարեք փորձեք մեկ հարմար առաջ։ Չի, գիտենք, փորձած է այդ մեզ համար։ Ձեզ շատ շատ շնորհակալություն։ Դիալոգ։ Ստեսցում ձեզ։ Իսկ քանիսից է ամերգը ժամը։ Ժամը 9-ին է սկսում, իսկ 8-ից սովորաբար ժողովուրդը արդեն հավաքվում է, որ ուշացիչ լինի։ Ժամը 9-ից սկսվում։ Այն քոչարի վրա իրանց ակումբը լավն էր ավելի, մեծ էր ավելի, հա, ճիշտ ավելի հասարակ էր ձևավորված, բայց մեծ էր տարածքը, ու լուսավոր։ Դե լավ, մնացին Լալայան կլաբը, ես ասեցի իրեք բան ունենք, ուղղակի Լալայանը որ վերջերս ենք եղել, ուզում էինք, այստեղ 5000 էր մուտքի տոմսը, հետո արդեն մենյուրով, ես էլ դիալոգը, որ տաղան փորձում էր մեզ ներկայացներ ազգանուններով։ Այդ ջեմսեշնը ամեն երկու շաբթի, տես։ Every Monday, հավ, ես է հեռախոս նրան, այդ էլ կարելի ամեն անգամ չգալ։ Ձեր ցուցափեղք Ուլիխանյան ակումբում, եթե հիշում եք, ջազի միջազգային օրն էինք ստեղ, դուրսը շատ լավ երգում, պարում, նվագում, լավ էր։ Անայ ջան, ստեսցում ձեզ։ Ինչ հանդիպում, հասկացաք չէ ժողովուրդ, հայի բախտ, ես հիմա գնամ մեքենան վերցնեմ, գամ Անահիտին վերցնեմ ու գնանք տուն։ Սայատնովա պողոտա, ենքան պետք է նկարեմ, մինչև հիշեմ ստույգ։ Շենքի հեղինակը ճարտարապետ Զավեն Բախշինյան։ Ստեղ ես վաններ հիշում եք, մտանք ահագին լավ տեղեր։ Նկարներ էին։ Բամ ես պետք էր ստեղ գեղեցկության սրաժողովրդ։
Մարկ Գրիգորյան և Սայաթ Նովա։ Ստեղ սենց խառը պատմություններ։ Իմիջալուց կոնսերվատորիայի հասցեն, կարակ ասեք ոնց է, ոնց կլնի ձեր կարծիքով այրեմ փողոցը, հիշում եք Գեղաձևեր Մարկ Գրիգորյան փողոցը, տեսեք ինչքան մեքենա ոչ մի հատ կանգնելու տեղ։ Ես էլ կոնսերվատորիայի հասցեն, ես էլ Բայրոնը, իսկ մենք կգնանք Մարկ Գրիգորյանով։ Իրակի օրերը մուտքը շենք միայն գրավոր թույլատրությամբ։ Նայում եք են կողմը, որ վերանորոգում է, իրերը որոշ բերել են ստեղ են դրել։ Լավ, անայտը սպասվում, անդեղ, են թևն այլ է վերանորոգվում է, սա դուզգանք, ծինած շատ եմ ծուստվում արդեն չէ, վերանորոգվող թևը։ Հաստուրեն, եթե գույքը ստեղ դրացա, կոնսերվատորը էլ կմնա։ Ով գիտես քաղաքին, այմ արդ։ Մեկ էլ տեսար կարաոկե ակումբ սարկեցին։ Անկանխագուշակելի Երևան։ Չնայած հիմա մի քիչ կանխագուշակել է երևի, բացի ես այգից։ Ես էլ Խաչմերուկը, Մաշտոց և Մոսկովյան։ Հողոցը անցնենք, ընդեղ մեքենան արդեն։ Վերամիավորվեցինք և հրաժեշտանք։ Ֆրանսիայի հրապարակից մտնում ենք Մաշտոց, Մաշտոց պողոտը։ Լավ ունակ, Ժողովուրդ ջան։
ստեսություն ձեզ, առողջություն, խաղաղություն։ Այո, միշտ առողջ լինեք։ Լավ տրամադրություն։ Եվ գարուն, գարուն, հոգիներիդ մեջ գարուն, դուխ ծաղկի։